արքելակման տեղ եք մանգալի, կա բայց։ Չէ, գիտեմ, գազը եկել է, չոտք եկել է, չէ, արքելակման, ես բայց իրա տեղն է որ, իրանը չէ դի։ Ես իրանը չի, ինքը չունի արքելակում, հլը որ չկա, ես իրանը չի։ Կոշի կհելաց։ Վիճակը ոնց հա, որդով կոշիկ կա հելաց էլի։ Կարոր կյանքին վտանք չկա, չէ։ Չէ, ասմեն ոնց հա, չէ։ Ես այսի, ես իրա։ Ստեղ էլ բնակի չա։ Չէ, բանի Պատունախից է։ Գայ։ Պատունախից։ Ինչ է։ Ինչ է։ Գայ գյուղիշի։ Հա, Գայ գյուղիշի։ Նայ, սյուները պոկվել է, բայց լավա գազի արտահոս չկա։ Կսկզբից է արդի մեջտեղ մեջտեղ դողան ծիկել։ Ավա պտար ես կարիս կդրեր ու գազը։ Ախպեր ես այդ էլ պիսացի, ասես ունցոր նորմալ։ Ուտ բան չկա հատ։ Ես սաղ ենա, տես ենա սյուների բանունա։ Ապեր այն դուց եկերա։ Հա, գիտեմ ախպեր։ Ես իրա անվա հետ, ես բայց իրան նա, չէ ախպեր, հետ իրանը չի։ Ատե բայց կա արգելակում։ Ես այս իրանը չի։ Այս իրանը, սրանք իրանը, այս ենց գրացի։
Ժորժ, դե ինչ էր ասեմ բութուլի մոտից ամ մտել։ Դե հեսա բալուսի։ Հեսա գիծը։ Ես քարը 2 կայսնավրո։